Բացառիկ մանրամասներ, ինչ են խոսել Սերժ Սարգսյանն ու Օնիկ Գասպարյանը։ Հրապարակ թերթը գրում է, նախորդին Միքայել Մինասյանն ուշագրավ տեղեկություններ էր հաղորդել, թե ազգային անվտանգության ծառայությունը մի քանի ամիս առաջ գաղտնալսել է Օնիկ Գասպարյանին և ձայնագրել գլխավոր շտաբի պետի և Սերժ Սարգսյանի հեռախոսազրույցը։ Այն շուտով հրապարակվելու է։ Մենք փորձեցինք ճշտել, թե ինչի մասին է խոսքը։ Պարզվում է, այդ խոսակցությունը եղել է դեկտեմբերին, Նիկոլ Փաշինյանի Սյունիք մեկնելու օրերին։ Սերժ Սարգսյանին տեղեկացրել են, որ Օնիկ Գասպարյանը Փաշինյանի Սյունիք մեկնելուց առաջ դեկտեմբերի 19-ին այցելել է Սյունիք, որպեսի կազմակերպի, որ դեկտեմբերի 21-ին կատարվելիք վարչապետի այցը չխոչընդոտեն։ Նախորդին արդեն հայտնի էր, որ սյունեցիները Փաշինյանին չեն թողնելու մարզ մտնել, ուստի այդ հարցը միայն ուժայինները կարող էին կարգավորել։ Այս լուրը Սերժ Սարգսյանի զարմանքն է հարուցում, որ այդ ցածր առաքելությունը ստանձնել է գլխավոր շտաբի պետը։ Երբ Գասպարյանին փոխանցում են Սերժ Սարգսյանի զարմանքը, նա այնքան է վրդովվում, որ ուղիղ կապով զանգում է Սերժ Սարգսյանին և զայրացած ասում. «Ես դրա այցի հետ կապ չունեմ, ես ոնց կարող եմ նման բանով զբաղվել»։ Եվ այնքան է զայրացած լինում, որ անգամ հայհոյում է Փաշինյանին, թե ես դրա կամակատարը չեմ։ «Վաճառում եմ իմ ձայնը, գինը շուկայականից թանկ, գնորդը պետք է ներկայացնի հետևյալը»։ Վահե Տերմինասյանի կարևոր գրառումը. «Վաճառում եմ ձայնս, գինը շուկայականից թանկ, գնորդը պետք է ներկայացնի հետևյալը»։ Վահե Տերմինասյանի շատ կարևոր գրառումը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտնել էր, որ հունիսի 20-ին տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ընտրությանը իր մասնակցությունն է ունենալու նաև Ռոբերտ Քոչարյանը, Նիկոլ Փաշինյանը, Նորայր Նորիկյանը, Կարին Տոնոյանը և այլոք։ Հայտնի բժիշկ Վահե Տերմինասյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է. «Վաճառում եմ իմ ձայնը, գինը շուկայականից թանկ, գնորդը պետք է ներկայացնի առաջին անբասիր ու անբից կենսագրություն, երկրորդ երկրի զարգացման և անվտանգության հստակ ծրագիր, երրորդ սիրի հայրենիքը ավելի քան ցանկացած պաշտոնն ու փողը, ավելի քան սեփական կյանքը, հարցի ֆինանսական կողմը պատրաստ եմ հետագա 5 տարիների ընթացքում ազնվորեն վճարել բոլոր հարկերն ու օրինապահ քաղաքացի»։ Հետգրություն. Ամենայն հավանականությամբ ձայնս այդպես էլ կմնա չպահանջված։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. «Սևան քաղաքում Նիկոլ Փաշինյանին մոտեցավ մեկ քաղաքացի, շարքային քաղաքացի, և գրկախառնվելով Փաշինյանին ասում է. «Չվախենաս, թիկունքիդ կանգնած ենք. Գիտեք, միգուցե առաջին հայացքից տարօրինակ ոչինչ չկար, քանի որ Հայաստանում իսկապես ժողովրդավարություն է, հայ ժողովուրդը ստացել է ազատություն, ժողովուրդն իրեն լիարժեք համարում է երկրի տերն ու տիրակալը, հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանի և իր թիմի համառության շնորհիվ այսօր ազատվել է բռնազավթիչներից և կրիմինալից, այսօր հայ քաղաքացին իր պարտքն է համարում ամուր կանգնել իր առաջնորդի թիկունքին և տալ պողպատե մանդատ, որով էլ ապագայում ոչ ոք չի հանդուրժվելու»։ Պողպատե մանդատը թույլ է տալու ոչ հնազանդ դատախազին և դատավորին ականջից բռնել և դուր շպրտել, պողպատե մանդատը թույլ է տալու կադրային ջարդ իրականացնել և երկրում արմատապես փոփոխություններ իրականացնել ու կառուցել հզոր ապագա»։ Այժմ տարօրինակը այն է, որ մենք շարքային քաղաքացիներս երբեք չենք կարող պատկերացնել, որ երկրի ամենաբարձր պաշտոնյային մենք պետք է ասենք, որ չվախենաս և թիկունքիդ կանգնացենք»։ Հետգրություն. Սիրելի հայրենակիցներ, իհարկե Նիկոլ Փաշինյանը վախեցող չէ, նա Սերժա Ռոբական կլանի դեմ 15 տարի է պայքարում, 2 տարի ապօրինաբար կալանքի է ենթարկվել, նա իր կյանքը չի խնայում հանուն Հայաստանի ժողովրդի ազատության, ի հակառակ Քոչարյանի, Փաշինյանը հիվանդանոցներից մի զոհի թուղթ չի ներկայացրել դատարան, որ խափանման միջոցը փոխարինվի։ «Ժողովուրդ ջան, իսկապես Փաշինյանը շատ ամուր է, և մենք թիկունք լինելով պետք է ապահովենք մաքսիմալ բարձր ցուցանիշ, այնպես որ մի տարակուսեք և ձեր ընտանիքի ձայները մի տարանջատեք, միահամուր ուժերով կերտելու ենք հզոր ապագա, դե ուրեմն հունիսի 20-ին ընտրելով երրորդ քվյաթերթիկը կկառուցենք հզոր ապագա և վերջ կտանք արտագաղթին»։ Դուխով ժողովուրդ ջան, ՀԴՄ-ները չմոռանաք։ Դաշտակների դաշտ, տեսա, որ դաշտակները այդ ռոբիկի աշխատավորները, սենց ասեմ, դրանցից մեկը այն կոլոտ Գեղամը խոսում էր ու հայտարարեց, որ նրանք ամսի 21-ի համար արդեն պատրաստում են, որ պայքարեն։
թե մի բերնից թռավ, թե հիմա չէին մտածի, բայց նրանք արդեն գիտեն, որ տարվելու են, կրվելու են, արդեն պլանավորում են, որ սադրեն ամսի 21-ին, դե դա բնական է, եթե ասենք բոլոր ռեսուրսները տեղադրում ես, Ռուսաստանից մարդկանց բերում ես, Արցախից մարդկանց բերում ես, փող ես առաջարկում հարյուրավոր դոլարներ մարդկանց, եւ բան եւ քո վարկանիշը պատանվում է 10-15% վրա, այսինքն հարցական է դեռ դու մասնակցել ես ազգային ժողովի այդ աթորների պաշտպանը թե չէ, պարզա պետք է արդեն պլանավորես թե ոնց ես սադրելու դրանից հետո։ Դաշտակները տարբեր տեղերում իրենց սև գործը անում են, ոչ միայն Հայաստանում, նորություն կա Ամերիկայից, մարդկանց մանավանդ երիտասարդ ժողովրդին, հայերին և նույնիսկ երեխաներին հորդորում են, պամֆլետներ են ուղարկում, բերանացի, ամեն ձևով փորձում են բանանեն, որ Հայաստանը վտանգված է, մի ընտրեք Նիկոլին։ Հասկանում եք ինչ է կատարվում, սրանց այս մասին խոսացել եմ մի քանի օր առաջ, ասեցի, որ սրանց գործը ոչ է նրանց գործելու, սա է, որ նրանք չեն ասում, ասենք ձեն տվեք դաշնակներին կամ ձեն տվեք Քոչարյանին, նրանք հասկանում են, որ ասենք հայ ժողովուրդը այդ հասարակ հայը, ոչ թե այդ սուտի էլիտան իրանց, հացը խելքի հետ չի կերը, որ ձեն տա ռոբիկին կամ ասենք դաշտակներին։ Երևան ջան, Էդվին ջան, ինչի՞ ես տխուր, տխուր չեմ, Երևան ջան, ուղղակի ձենս մի փոքր բռնված է, ու երևի տենց է թվում, բայց ընդհանրապես տխուր չեմ, որովհետև մի հատ հիանալի եղանակա, նոր մի քիչ առաջ իմ գիլասի ծառից գիլասները պոկեցի ու կերա, նենց որ ես շատ ուրախ եւ զվարթ եմ։ Ուրեմն Ժորժ ջան, այդ դաշնակները փորձում են Ամերիկայում նույնիսկ, այս պատմությունը Ամերիկայից է, մարդկանց, բայց երեխաների նույնպես, դե ասենք երիտասարդների երեխաներին այդ ձևով մոտենան եւ բանանեն, որ ձեն մի տվեք Նիկոլին, ու ոնց են բերում, ասում են, որ երկիրը վտանգված է։ Դե դրանց գործելա ոչ գիտենք, ասում են, հեսա թուրքը գալիս, ա ոնց էր Սերժ անում, հենց ելում էին ասենք ցույցի մարդիկ, ասում էր ցույց մի արեք, հեսա թուրքը կգա, մեզ կմորթի, սամանին կանգնած է։ Հիմա այդ նույն բանը խոդ են տվել, ու այս ձևը սենց է, ձեն մի տվեք Նիկոլին, ուրիշ ոչ մեկի անուն չեմ տալիս, 24-ը պարտիակա չէ, խումկա Հայաստանում ոչ մեկ չէ, մենակ Նիկոլին չընտրեք։ Դե դու դա գիտեք, Նիկոլը միակ երաշխիքն է, որ ես թալանը բերեն ու սրանց նստացնեն են, արդեն սկսվել է, արդեն մի քանի թալան չի, ես երկու օրը բռնեցին, գործ հարուցեցին, ես արդեն դրանք տեղադրել եմ իմ Facebook-յան կայքում, կարող եք նայեք։ Դե որ այս դաշտակները արդեն համը հանել էին ու չափեր անցնել էին, գիտենք, ուղղակի ես նորից հորդորում եմ դաշտակներին, այդ թալանչի, այդ պապաներին, ոչ թե այդ երիտասարդներին, այդ երիտասարդների ուղեղը արդեն կերել են, դրանք արդեն սեկտա են, ես դրանց հետ որ խոսում եմ, այնտեղ լոգիկա չկա, որի հետ խոսում ես, ասում ես զովեն զով Հայաստան, միջև Եգիպտոս Հայաստանը, հասկանում եք, այնտեղ սեկտայա ուղեղները տարածա, բայց դրանց պապաներին է հիմա խոսքս վերաբերում, նրանք ովքեր արիչից է, սկսել է Ժորժ, վալես արիչից է, արի, հնաբնել է, կատունա, Ժորժ, փեսիկը բարձացել է, այնտեղ որտեղ չէ, չի կարելի, ուրեմն, սեկտայա դա մի տեսակ արդեն, որ երեխեքին ասենք, սենց ասեմ լիքը, դաշնակ երեխակա, որ ասես գնա քեզ բալկոնից գցի, այդ իրանց պարագլուխները, նրանք կգնան դա կանեն։ Նենց որ դա մի հատ դժբախտություն է, ես հիմա ուզում եմ դիմեմ նրանց ծնողներին, նույնպես ձեր երեխաներին մի դժբախտացրեք, ձեր երեխաներ, հասկացանք դուք դաշնակ եք եղել ժամանակին, չգիտեմ գնացեք կարմիր վսկապեք կապե, ինչ եք արել, բայց ձեր երեխաներին մի տվեք այդ թալանչիների ձեռքը, մի քանի անգամ բացատրել են Ամերիկայի, Եվրոպայի, թեկուզ այդ Բեյրութի բանի դաշնակները ուրիշ են, քան թե Հայաստանին, հասկանում եք, մեծամասնությունը
Հայաստանի մեծամասնությունը դաշնակների թալան չի են։ Կան, այո, լավ դաշնակներ էլ կան, պատմեցի չէ՞ ձեզ, որ դաշնակ պապիկը հենց այդ դաշնակ կոռուպցիոններին գյուղից հանել արել էր։ Բայց այն ժամանակ, երբ Հայաստանում դաշնակները սկսեցին կառավարել Սերժի ու Ռոբի հետ այդ թալանչիների հետ, ստեղծվեց մի հատ մաֆիա։ Դաշնակցությունը, որը կառավարվում էր դրսից, ասենք պայքար էին տանում սովետի դիմաց հայ ազգի համար, դա փոխվեց։ Դուք հիմա դրսից պաշտպանում եք թալանը և սպանությունը, մի արեք դա։ Այդ երիտասարդներին մի ուղարկեք ժողովրդի երեխեքի մոտ, դիմելով, որ Նիկոլին ընտրեք կամ մի ընտրեք։ Ժողովուրդը, հայ ժողովուրդը սիրում է Նիկոլին, բացի դրանից, հայ ժողովուրդը իրավունք ունի, ասենք, ընտրի ու ուզում է։ Իսկ այդ անտիպատիան, որ դուք առաջացնում եք ձեր դեմ, սա էլ եմ ասել, այս ճամփան ասել եմ, սկզբուց խոսքով, սկզբուց քֆուր են ձեզ տալու, հետո բրդելու են, հետո ծեծելու են, հետո ավելի վատ բան։ Մի արեք դա, ես չեմ ուզում, որ դու արբան է լինի իմ ազգի հետ, իմ ազգի մեջ, Հայաստանում, թե կուզ դրսում։ Նենց որ հորդոր բոլոք դաշտակներին, հանգիստ նստեք տեղներդ, լավ դաշտակներին եմ դիմում, նրանք ովքեր կան ինքնամաքրում, ակաժները քաշեք դրանց, ինչ է կատարվում։ Ամերիկա, Եվրոպա, իմիջիայլոց Եվրոպայի միությունը, հայերի Եվրոպայի միությունը, արդեն հայտարարություն արեց այսօր իսկ, որ հետ գալ չկա թալանչիներին։ Եվրոպայի հայերը, ես ասում եմ, հայ համայնքները մեծամասնության մասին է։ Տեսեք, հիմա դաշնակը կասի, բայց ես հայ չեմ, ես ժողովուրդ չեմ, ոչ դուք ոչ հայ եք, ոչ ժողովուրդ եք։